ու մենք տեսնում ենք արդեն, որ ցույցերին քրդերը միացան շատ ակտիվ եւ նույնիսկ խոսք է գնում, որ մի քանի քաղաք են վերահսկողության տակ վերցրել, ինչպես նաեւ ավելի մեղմ, բայց ադրբեջանցիքի կամ Իրանի ազերիների մասնակցությունը նաեւ ենք տեսնում, որ սկսվում է։ Ընդհանուր առումով ցույցերը ըստ մասնագետների, հենց Իրանից նկատի ունեմ կամ Իրանի ծագում ունեցող մասնագետների, այս ցույցերը աննախադեպ են ամբողջ իսլամական հանրապետության պատմության մեջ եւ նախորդ ցույցերը, որոնք տարիներ առաջ Մահսա Ամինիի խոսքի սպանության ժամանակ տեղի էին ունենում, չի կարելի համեմատել նույնիսկ այս ծավալի հետ։ Ուստի ես կարծում եմ իշխանափոխությունը հավանական է, բայց շատ ուղիղ պետք է ասեմ, որ դրա հավանականությունը կախված է օտար միջամտությունից, որովհետև եթե չլինի ուղիղ աջակցություն ցուցարարներին արտասահմանից, նկատի ունեմ Միացյալ Նահանգների Դոնալդ Թրամփի նախագահի այդ հայտնի արդեն հայտարարությունը, որ իրանք կարող են գալ օգնել ցուցարարներին, ապա իշխանությունները բավարար զենք ունեն նրա համար, որ կանխեն ցույցերը, նույնիսկ շատ թանկ գնով, բայց միևնույն է կանխեն։